Գալու է, չէ, 2026 թվականը, դուք էլ բարով խերով կգնաք, ամեն մեկը ձեր նախընտրած թեկնածուին ձայն կտաք եւ կտեսնենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետը մեծ աջակցություն ունի եւ մենք դրա մասին խոսում ենք ոչ թե տենց մեզ խաբելով կամ որևիցե բան անելով, մենք մարդկանց հետ շփվում ենք, ես եմ մարդկանց հետ շփվում եւ խնդրում եմ ձեր լրատվամիջոցների, ձեր շրջապատի, ձեր ընկերների հետ նույն ընդդիմադիր թեկնածուների եւ բլոգերների շրջանակից դուրս հիշեք, որ բացի Facebook-ից դուրս նաեւ կյանք գոյություն ունի։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչ մեծաքանակ փող ա ծախսվում, փող ա ծախսվում դրսից, փող ա գալիս դրսից։ Որտեղից դրս։ Տարբեր տեղերից, տարբեր տեղերից, մասնավորապես հյուսիսային մեր հարևանի մոտ կողմից եւ այլն, Հայաստանի հանդեպ, այո, Ռուսաստանից։ Ինչի համար է գալիս այդ։ Հայաստանի հանդեպ տարվում է հիբրիդային պատերազմ, այդ հիբրիդային պատերազմը մեկ ակտիվանում է, երբ որ օրինակ ռուսական հեռուստաալիքներով բազմաթիվ անգամ տարբեր մեկնաբաններ, հաճախ նաև ցավոք սրտի հեռու հայկական ազգանունների բան տենց նշմարում ունեցող, ազգանուն ունեցող մարդկանցով փորձում են Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխեն, միտինգների անոնսներ են անում եւ այլ եւ այլ։ Իրենք օրինակ